Բարի գալուստ 5-րդ դասին, ուզում եմ ողջունել Ардենին, նա փոխարինել է Ալեքին, քանի որ ես եւ Ալեքը վիճել ենք իմ ուսմունքների վերաբերյալ, եւ ես մտածեցի, որ այլևս չեմ կանչի նրան։ Ոչ, նման բան չի եղել։ Այսօր Ալեքը շատ զբաղված է մեր թիմի գործերով, իսկ Ардենը մշտապես լսարանում է եղել։ Ардեն, դու մեզ հետ ես եղել ամեն դասին, եւ մենք ուրախ ենք, որ հիմա այստեղ ես։ Մենք խոսում էինք կռապաշտության մասին։ Եկեք մի փոքր կրկնենք։ Լավ, երբ լսում եք կռապաշտություն բառը, դուք այլևս չպետք է պատկերացնեք արձաններ եւ տաճարներ։ Այն նշանակում է գիտակցված եւ միտումնավոր անհնազանդություն մեր Արարչին։ Ինչպես որ լսելով երկրպագություն բառը, դուք չպետք է մտածեք միայն երկրպագության երգերի մասին, դա երկրպագության կողմերից մեկն է։ Բայց լսելով երկրպագություն բառը պետք է անմիջապես մտածեք Աստծուն հնազանդվելու մասին։ Այժմ կխոսենք այն մասին, թե ինչպես է կռապաշտությունը քողարկվում քրիստոնեության մեջ։ Ինչպես մարդը կարող է համառորեն մերժել Աստծո պատվերները եւ գիտակցաբար չհնազանդվել նրան, ցանկասեր լինել եւ Աստծո կամքից վեր դասել իր ցանկությունները, սակայն կրակոտ քրիստոնյա համարվել։ Ահա թե ինչի մասին ենք խոսելու, սա այս դասընթացի ամենակարևոր դասն է։ Երբ հասկանաք սա, դուք կտեսնեք, որ կրիպտոնակարը ոչ միայն սողոսկել է մեր եկեղեցիները, այլև բացահայտ կերպով դրանցում է։ Դուք ինձ հետ եք։ Սկսենք մի պատմությամբ, որը ծանոթ է բոլորիս։ Եթե մենք 3 շաբաթից ավելի է, որ քրիստոնյա ենք, գիտենք այն։ Իսրայելի ելքը Եգիպտոսից։ Երբ Իսրայելը դուրս եկավ Եգիպտոսից, նրանց առաջնորդը Մովսեսն էր, ճիշտ է։ Մովսեսը ազատեց Իսրայելը Եգիպտոսից, նրա նպատակը ոչ թե խոստման երկիր, այլ Սինա սարը տանելն էր, որովհետև ինչու՞ նա պետք է խոստման երկիր տաներ նրանց առանց ծանոթացնելու խոստացողի հետ։ Ճիշտ է։ Մտածեք Մովսեսի մասին, նա ապրում էր աշխարհի ամենալավ տանը, այնպես չէ, նրա հայրը եւ պապը ամենահարուստն էին ամբողջ աշխարհում։ Ինչու նա պետք է ուզեր հեռանալ Եգիպտոսից, եթե ոչ Աստծո ներկայության պատճառով, որը վերապրել էր Սինասարի վառվող մորենու մոտ։ Նա մտածում էր, ուզում եմ, որ ամբողջ ժողովուրդը վերապրի այն սքանչելի ներկայությունը, որը ես վերապրեցի վառվող մորենու մոտ, եւ նա ուղիղ Սինա բերեց նրանց։ Աստված իջավ եւ ասաց Մովսես, եւ լսեք, ես ցույց կտամ ձեզ այն խոսքը, որտեղ նա ասում է. այսպես ասա Իսրայելի զավակներին. դուք տեսաք ինչ որ արեցի եգիպտացիներին եւ ձեզ արծվի թևերի վրայով տարա։ Ինձ սա դուր է գալիս եւ ինձ մոտ բերեցի։ Ուշադրություն դարձրեք ինձ մոտ բերեցի բառերին։ Ահա թե ինչու Աստված փրկեց ձեզ այս աշխարհից։ Աստված փրկեց ձեզ որպեսզի բերի իր մոտ։ Նա փափագում է ձեզ։ Նա կամենում է հաղորդակցվել ձեզ հետ։ Յուրաքանչյուրի, ով հիմա դիտում է։ Նա ուզում է մտերմորեն ճանաչել ձեզ։ Աստված ասաց սա Մովսեսին եւ ավելացրեց. պատվիրիր ժողովրդին լվանալ իրենց հագուստները։ Երբեմն կարդալով սա կարելի է մտածել, միթե Աստված մանրախնդիր է մաքրության հարցում, միթե նա սիրում է միայն մաքուր մարդկանց, որոնց թևատակերից հոտ չի գալիս եւ այլն։ Ոչ, Աստված ուզում էր, որ նրանք մաքրվեին Եգիպտոսի կեղտից, որպեսզի անկեղծ հարաբերություններ ունենար նրանց հետ։ Եգիպտոսը այս աշխարհն է։ Որն է այս աշխարհի նպատակը։ Այս աշխարհը բաղկացած է մարմնի ցանկությունից, աչքերի ցանկությունից եւ այս կյանքի հպարտությունից։ Եկեք ավելի հասկանալի կերպով ասենք սա։ Այս աշխարհն ուզում է իրեր, այս աշխարհն ուզում է կարգավիճակ, այս աշխարհն ուզում է սեռական հաճույքներ։ Ահա այս աշխարհի նպատակը։ Դուք գիտեք սա։ Եվ Աստված ասում է, եթե դուք ձգտում եք այս բաներին, չեք ունենա անկեղծ հարաբերություններ եւ խորը մտերիմ շփում, որը առաջանում է, երբ երկուսը նվիրվում են իրար։ Ճիշտ է։ Աստված ասում է, ազատվեք Եգիպտոսի պղծությունից, որպեսզի մենք մտերմորեն հաղորդակցվենք, ճիշտ է։ Այսպիսով Մովսեսը պատվիրում է ժողովրդին պատրաստվել։ Երրորդ օրը Աստված իջնում է սարի վրա։ Երբ Աստված իջնում է սարի վրա, ինչ են նրանք անում։ Բոլորը ճչում եւ փախչում են։ Նրանք սարսափում են Աստծուց։ Եվ ժողովուրդն ասաց Մովսեսին, այս մասին գրված է 19-րդ խոսքում. դու խոսիր մեզ հետ, եւ մենք կլսենք։ Բայց Աստված թող չխոսի մեզ հետ, որ չմեռնենք։ Կարող եք պատկերացնել Աստծո հիասթափությունը, նա սպասել էր 430 տարի, որպեսզի մտերմորեն շփվեր այդ ժողովրդի հետ։ Սակայն երբ եկավ եւ հայտնեց իրեն, նրանք փախուստի դիմեցին։ Ես 9 ամիս սպասում էի, որ Ардենը եւ իմ մյուս որդիները ծնվեին։ Ես նստում եւ խոսում էի նրանց հետ։ Հեյ փոքրիկ, Լիզան հղի էր։ Նրա որովայնը այսպես դուրս թռած էր, եւ ես ասում էի. երբ ես դու ծնվելու։ Այնքան եմ ուզում գրկել քեզ, խոսել քեզ հետ եւ լսել քո ձայնը։ Ես հիշում եմ, որ 9-րդ ամսին չէի համբերում, որ իմ փոքրիկը ծնվեր, բայց ես չեմ սպասել 430 տարի։ Իսկ հետո պատկերացնում եք, որ Ардենը գլուխը դուրս հաներ եւ ասեր. «Օ ոչ, մայրիկ, դու խոսիր հայրիկի հետ։ Ասա մեզ, թե ինչ է նա ասում եւ մենք կանենք»։
Դա կկոտրեր իմ սիրտը, պատկերացնում եք Աստծո հուսահատությունը։ Այո, եւ Աստված ասում է ավաղ, ես ստիպված եմ քահանայություն հիմնել։ Ով է քահանան։ Քահանան նա է, ով խոսում է Աստծո հետ մարդկանց փոխարեն։ Սա նույնն է, ինչ Արդենը ծնվեր եւ ասեր. Ոչ, ոչ, ես չեմ ուզում տեսնել քեզ։ Կարող եմ ես։ Էդիսոն, դու խոսիր հայրիկի հետ, փոխանցիր նրա ասածը։ Եվ ես այդպես էլ չէի կարողանա շփվել անմիջապես Արդենի հետ։ Դա շատ ցավալի կլիներ։ Այս վերաբերմունքը ցավ է պատճառում Աստծո սրտին։ Հասկանալի է, եւ այսպես Աստված դիմում է Մովսեսին. Մովսես իջիր եւ բեր Ահարոնին քեզ հետ։ Ինչու Աստված այդպես ասաց։ Նա ասում է. ես քահանայություն եմ հիմնադրելու եւ ընտրում եմ Ահարոնին որպես քահանայապետ։ Եվ ինձ պետք է որ նա բարձրանա քեզ հետ։ Սա Աստծո սկզբնական ցանկությունը չէր, քանի որ երբ նրանք դուրս էին գալիս Եգիպտոսից, Աստված ամբողջ ազգին ասաց հետևյալը. եւ դուք ինձ համար քահանաների թագավորություն եւ սուրբ ազգ կլինեք։ Սրանք են այն խոսքերը, որ Իսրայելի որդիներին պետք է ասես։ Աստված կամենում էր, որ յուրաքանչյուրը անմիջապես շփվեր իր հետ, բայց նա ասաց. քանի որ ժողովուրդը փախավ, ես պետք է քահանայություն հիմնադրեմ։ Ահարոն, դու կլինես քահանայապետը։ Հետաքրքիրն այն է, որ Ահարոնը սարդ չբարձրացավ։ Նա վերադարձավ ժողովրդի մոտ, քանի որ ավելի հարմարավետ էր զգում իրեն եկեղեցում, քան Աստծո ներկայության մեջ։ Գիտեք, կան մարդիկ, որոնք ավելի հարմարավետ են զգում իրենց մարդկանց հետ, քան Աստծո ներկայության մեջ։ Կարծում եմ մենք պետք է հարմարավետ զգանք մեզ այս երկու միջավայրերում էլ, բայց ավելի շատ Աստծո ներկայության մեջ։ Ահարոնը իջավ, Մովսեսը բարձրացավ Սարի գագաթը, 40 օր ու 40 գիշեր, եւ ահա թե ինչ կատարվեց։ Ելից 32-ի 1 եւ ժողովուրդը տեսավ, որ Մովսեսը ուշացավ Սարից իջնելու, եւ Ահարոնի մոտ ժողովվեց ժողովուրդը։ Ինչու նրանք հավաքվեցին Ահարոնի մոտ, քանի որ Ահարոնը առաջնորդի պարգև ուներ։ Եվ այս պարգևը, որն Աստված է տալիս, գրավելու է մարդկանց, անկախ այն բանից դուք եղել եք Աստծո ներկայության մեջ, թե ոչ։ Մարդիկ եկան Ահարոնի մոտ, քանի որ նա առաջնորդի պարգև ուներ, թեև նա պետք է լիներ Սարի գագաթին, ոչ թե այդտեղ։ Նրանք հավաքվեցին Ահարոնի շուրջը եւ ասացին. «Վեր կաց, մեզ համար Աստվածներ շինիր»։ Նայեք Աստվածներ բառին։ Ես ուզում եմ խոսել այս մասին եւ բացատրել սա, որ մեր առջև գնան, որովհետեւ այդ Մովսես մարդը, նրանք չասացին, որովհետեւ ամենակարող Աստված, նրանք ասացին, որովհետեւ այդ Մովսես մարդը, որ մեզ Եգիպտոսի երկրից հանեց, չգիտենք թե ինչ եղավ նրան։ Դուք նկատեցիք Աստվածներ բառը։ Սա շատ հետաքրքիր բառ է։ Սա եբրայերեն Էլոհիմ բառն է։ Այս բառը գրված է 5 կտակարանում մոտավորապես 2600 անգամ, եւ ավելի քան 2250 անգամ այն վերաբերում է ամենակարող Աստծուն, ում ծառայում ենք։ Էլոհիմ։ Ես մի օրինակ կբերեմ։ Ծննդոց առաջին գլխում Էլոհիմ բառը օգտագործվում է 32 անգամ։ Սկզբում Աստված ստեղծեց երկինքը եւ երկիրը։ Գիտեք թե ինչպես է սա գրված։ Սկզբում Էլոհիմը ստեղծեց երկինքը եւ երկիրը։ Մի փոքր ավելի քան 250 անգամ 5 կտակարանում Էլոհիմը վերաբերում է կեղծ աստվածների։ Դագոնին առաջին թագավորաց 5:7-ում, Բահաղին առաջին թագավորաց 18:21-ում։ Այնպես որ միշտ կարդացեք Աստվածաշունչը համատեքստով, այն հիմնականում վերաբերում է ամենակարող Աստծուն, սակայն համատեքստի շնորհիվ մենք կհասկանանք, թե ում մասին է խոսքը։ Ճիշտ է։ Այսպիսով դուք գիտեք թե ինչ եղավ։ Նրանք ասացին. «Մեզ համար Էլոհիմ շինիր»։ Մենք չգիտենք թե ինչ եղավ Մովսեսին, եւ Ահարոնը ասում է. «Բերեք ամբողջ ոսկին ինձ մոտ»։ Եվ գրված է, որ նա ոսկե ձուլածո հորդ պատրաստեց, լավ։ Ավարտելուց հետո ժողովուրդը նայեց ուղիղ այդ հորդին եւ ասաց 4-րդ խոսքում. «Սրանք են քո աստվածները»։ Կրկին եբրայերեն Էլոհիմ բառը։ Սա է Էլոհիմով Իսրայել, որ քեզ Եգիպտոսի երկրից հանեց։ Մենք դեռ համոզված չենք, նրանք խոսում են կեղծ Աստծո մասին, թե ամենակարող Աստծո։ Պատասխանը հաջորդ խոսքում է։ Քանի որ երբ Ահարոնը տեսավ դա, ասաց. «Վաղը տոն է Տիրոջ համար»։ Գիտեք, թե որ բառն է գրված Տեր բառի փոխարեն Յահվեհ բառը։ Դուք գիտեք, որ Յահվեհը ամենասուրբ բառն է 5 կտակարանում։ Այն միակ ճշմարիտ Աստծո անունն է։ Դուք կամ ձեր ծանոթները գիտեք այլ լեզու բացի անգլերենից։ Ցանկանում եք ավելի շատ ոգեշնչված ուսմունքներ Ջոն եւ Լիզա Բիվերներից, այցելեք cloudlibrary.org, դիտեք տեսանյութեր եւ ներբեռնեք բազմաթիվ նյութեր անվճար։ Ընտրեք ձեր լեզուն։ Ընտրեք ձեր նյութը ընդարձակ ցանկից։ Էլեկտրոնային գրքեր, վիդեո ուղերձներ, աուդիո գրքեր եւ ուսմունքներ, հեռուստահաղորդումներ, աստվածաշնչեր եւ ավելին։ Իմացեք ավելին, այցելեք cloudlibrary.org։
Ըստ Աստվածաշնչյան բառերի ուսումնասիրության ամբողջական բառարանի, այս բառը նշանակում է Իսրայելի Աստծո ճշգրիտ անունը, այն անունը, որով նա Ելից 6-ի 2-ում եւ 3-ում հայտնեց իրեն Մովսեսին։ Մինչև վերածննդի ժամանակաշրջանը հին կտակարանի եբրայերեն տեքստում այն գրվում էր առանց ձայնավորների, որպես ԵՀՎՀ։ Այս անունն այնքան սուրբ է, որ երբեք չի օգտագործվել կեղծ Աստծո համար, երբեք։ Լավ, ամբողջ հին կտակարանում, բացի այս դեպքից։ Դուք հասկանում եք, թե ինչ արեցին նրանք։ Նրանք նայեցին այդ առարկային, Յահվեհին, այսինքն Հորթին, եւ ասացին. ահա Յահվեհը, որը փրկեց ձեզ Եգիպտոսից։ Նրանք դեռ ընդունում էին, որ Յահվեհն էր ազատել իրենց Եգիպտոսից։ Նրանք դեռ ընդունում էին, որ նա էր բժշկել իրենց, նա էր հոգացել իրենց մասին, բայց փոխեցին նրա պատկերը կեղծված Յահվեհի, որը տալու էր իրենց այն, ինչ ցանկանում էին։ Ճիշտ է, դուք ինձ հետ եք։ Լավ, թույլ տվեք մի օրինակ բերել։ Մեր Messenger International ծառայության մեջ կա գլխավոր գործառնական տնօրեն եւ գլխավոր ֆինանսական տնօրեն։ Լիզան եւ ես ունենք որոշ սկզբունքներ, որոնց մեր աշխատակիցները պետք է հետևեն։ Մենք պահանջում ենք ընտանեկան եւ միաժամանակ մասնագիտական մթնոլորտ։ Մենք պահանջում ենք 9 ժամյա արդյունավետություն 8 ժամվա ընթացքում։ Մենք պահանջում ենք, որ յուրաքանչյուր ով այցելի այս ծառայություն սիրված եւ ընդունված զգա իրեն։ Մենք ցանկանում ենք ուրախ աշխատանքային մթնոլորտ, մեր խոհանոցում մուրաբա կա, մենք բասկետբոլ ենք խաղում եւ այլն։ Մեր գրասենյակը կազմակերպված է հաճելի մթնոլորտ ունենալու համար։ Պատկերացնում եք, որ Լիզան, ես եւ մեր գլխավոր գործառնական տնօրենը եկեք նրան Տիմ անվանենք, ճանապարհորդության ենք գնացել։ Տիմը գրասենյակում չէ, պատասխանատուն Ջեֆն է, իմ գլխավոր ֆինանսական տնօրենը։ Պատկերացրեք, որ նա ասում է բոլորին. լսեք, Ջոնը եւ Լիզան ուզում են, որ մենք ուրախ մթնոլորտ ունենանք։ Եկեք երաժշտավար վարձենք, ծուխ եւ լույսեր բերենք եւ մի տակառիկ գարեջուր գնենք։ Նրանք գարեջուր են բերում եւ սկսում են պարել եւ ուրախանալ։ Ստեղծում են ուրախ մթնոլորտ աշխատավայրում։ Ջոնին դա դուր է գալիս, լավ։ Դուք հասկանում եք, թե ինչ է կատարվում։ Այո, նրանք կատարեցին իմ պահանջներից մեկը, դուք հասկանում եք, ուրախ մթնոլորտը, բայց նրանք անտեսեցին իմ մյուս բոլոր պահանջները, 9 ժամյա արդյունավետություն 1 օրում։ Այստեղ կատարվում էր նույնը։ Այո, Յահվեհն է ազատել մեզ Եգիպտոսից, բայց Յահվեհը այդպիսին չէր, քանի որ գիտեք, թե ինչ արեց ժողովուրդը, ահա թե ինչ արեցին նրանք։ Կարդանք Ելից 32:6-ը, եւ հետեւյալ օրը առավոտ կանուխ վեր կացան, ողջակեզներ մատուցեցին, մեր ժամանակակից լեզվով նրանք եկեղեցի գնացին, այո, նրանք համաժողովի գնացին։ Այո, դուք հետևում եք ինձ։ Նրանք կատարեցին իրենց քրիստոնեական պարտքը եւ խաղաղության զոհեր բերեցին, եւ ժողովուրդը նստեց ուտելու եւ խմելու եւ վեր կացան խաղալու։ Ինչ է դա նշանակում։ Խելահեղ երեկույթ, սեռական եւ այլ առումներով, եւ գիտեք ինչ, հարևան ազգերը զարմացան նրանց վարքով։ Այլ կերպ ասած, նրանց վարքը պետք է որ այնքան անբարո լիներ, որ գրավեր շրջակա ազգերի ուշադրությունը։ Լավ, բայց նրանք դեռ ասում էին. Յահվեհը ազատեց մեզ Եգիպտոսից։ Նրանք ստեղծեցին կեղծված Յահվեհի, հասկանում եք, վերադառնանք մեր գրասենյակ։ Իմ գլխավոր գործառնական տնօրեն Տիմը վերադառնում է։ Եվ տեսնում է, թե ինչ արեց Ջեֆը, իմ գլխավոր ֆինանսական տնօրենը։ Ինչպես է վարվելու Տիմը։ Օ, ինչ եք անում, հեռացրեք երաժշտավարին, դեն նետեք գարեջրի տակառիկը, ինչ եք անում այստեղ։ Դուք անտեսել եք 9 ժամյա աշխատանքը եւ ձևացնում եք, որ ամեն ինչ լավ է։ Նույնը արեց Մովսեսը, քանի որ Աստված ասաց Մովսեսին, քո ժողովուրդը, նա նույնիսկ չասաց իմ ժողովուրդը, նրանք ապականվեցին։ Գնա, իջիր։ Նա իջնում է եւ ինչ է անում առաջին հերթին։ Գալիս է Ահարոնի մոտ։ Ինչ ես արել։ Նա շտկում է։ Կարող եք ինքներդ կարդալ այս պատմությունը Ելից գրքում, դա իսկապես ցավալի պատմություն է։ Ես մի հարց ունեմ։ Հնարավոր է, որ մենք ստեղծել ենք կեղծված Հիսուսի։ Մենք ասում ենք Հիսուսը փրկել է մեզ, Յահվեհը ազատել էր նրանց Եգիպտոսից։ Հիսուսը բժշկել է ինձ, Յահվեհը միշտ բժշկում էր նրանց, Հիսուսը մատակարարում է ինձ, Յահվեհը մատակարարում էր նրանց։ Հնարավոր է, որ մենք փոխարինել ենք նրա պատկերը կեղծված Հիսուսով, ով դեմ չէ այն ամենին, ինչը նոր կտակարանը խստորեն արգելում է։ Նա դեմ չէ անառակ վարքին։ Նա դեմ չէ։ Դուք հետևում եք ինձ։ Որպեսզի հասկանաք, թե ինչի մասին եմ խոսում, մեր թիմը պատրաստել է մի փայլուն տեսանյութ, որը կոչվում է կեղծված Հիսուս։
եւ մենք կդիտենք այն։ Սկսենք։ Սկսեցինք։ Ինձ դուր է գալիս մտածել, որ ես շատ նման եմ Հիսուսին։ Գուցե մի փոքր տարբերվում եմ։ Ես այն Հիսուսը չեմ 2000 տարի առաջվա, քանի որ դա տարօրինակ կլիներ։ Բայց կարծում եմ ես ճիշտ եմ վարվում, քանի որ տարբեր մարդիկ սկսում են հետևել ինձ։ Այո, այս տղային շատերն են հետևում, եւ ես մտածեցի, այնպիսի տպավորություն է, որ նա կարող է շատ բան անել ինձ համար, ուրեմն ինչու՞ չհետևել նրան։ Թեդը ինչպես եւ շատերը խնդրեց, որ ես այցելեմ նրան եւ խորհուրդներ տամ կյանքի վերաբերյալ։ Պետք է լավ հարբած լինես, որ գնդակ նողակը գցես։ Ինչ ես դու անում։ Փորձիր վերցնել։ Լավ, արի ստուգենք քո Instagram-ը։ Այսով է։ Սպասիր, կարող եմ բացատրել։ Նա է հայտ ուղարկել։ Ես ուզում եմ ազդեցություն թողնել իմ սերնդի վրա։ Ընկերանալու հայտն ընդունված է։ Կուզեի մոտիկից ծանոթանալ։ #Աստվածաշնչը քննարկում։ Ինչու արեցիր դա։ Նա շատ հարցեր է տալիս, բայց կարծում եմ որոշ ժամանակ անց նա կդադարի դա։ Թեժկին, թեժկյանք, ուզում ես ազդեցիկ լինել։ Մարդիկ չեն լսում տգեղ մարդկանց։ Ես չեմ կանոններ որոշողը։ Ուրեմն եթե ես գրավիչ կին ունենամ, մարդիկ ավելի շատ կլսեն ինձ։ Տարօրինակ խորհուրդ է։ Ես կրում եմ իմ լուծը, կարող եք տեսնել դա։ Եվ այս բեռները թեթև են։ Ես մտածեցի, որ մենք հոգևորապես էինք կրթվելու, բայց նա ասաց, որ մարզասրահում կարելի է շատ բան ձեռք բերել։ Օրինակ, նոր հետևորդներ եւ նոր հավանումներ։ Վերջին ժամանակներում իմ կյանքը ծանր է եղել, ես դժվարություններ եմ ունեցել։ Լավ, երբ Աստվածաշունչ եմ կարդում, ինչ պետք է կարդամ։ Ավելի լավ է կարդաս այս նոր թարգմանությունը։ Նրանք հեռացրել են բոլոր զգուշացումները, բոլոր հանդիմանությունները եւ թողել են միայն դրական բաները։ Այդ թարգմանությունը հիմնականում բաղկացած է պատկերակներից եւ Facebook-յան գրառումներից։ Կարծում եմ թե դա փոխվել է, քանի որ նա ավելի անհոգ է դարձել։ Գիտես, ես պետք է շփվեմ նրա հետ, որովհետև հիմա ինչ-որ մեկը պետք է լինի նրա կողքին եւ խոսի նրա հետ։ Նրան ընկեր է պետք է հենց հիմա։ Դու գժվել ես։ Եթե ես 100 ոչխար ունենայի եւ մեկը կորեր, կարծում ես կթողնայի 99-ին։ Ոչ, ես 99 խնդիր ունեմ, իսկ այդ ոչխարը մեկ։ Եվ կարծում եմ ի վերջո, եթե ես պարզապես համոզեմ մարդկանց ավելի անհոգ լինել, գահերի խաղը։ Ոչ, գիտես, դա խիստ ամբարոֆիլմ է։ Թե դու կարդացել ես 5 կտակարանը։ Չեմ կարծում, որ մենք պետք է։ Եթե չգիտես թե որտեղից ես եկել, չես իմանա թե ուր ես գնում։ Պատմական առաջին եթերաշրջանը, եթե կարողանամ համոզել մարդկանց շատ չանհանգստանալ, նշանակում է ես արել եմ իմ գործը։ Դեռ ոչինչ չի փոխվել, ընդհանրապես։ Իսկ ապաշխարությունը, ես չպետք է ապաշխարեմ դրա համար։ Դա կարևոր չէ։ Դա կարևոր չէ։ Այո, դա խաչից առաջ էր։ Բայց նրա կողքին ես իսկապես ավելի խրախուսված եմ զգում ինձ, եւ դա ինձ դուր է գալիս։ Մի անհանգստացիր, ուրախ եղիր, մի լարվիր։ Ես միայն ուզում եմ, որ բոլորը երջանիկ լինեն։ Գիտեք, Աստվածաշնչում գրված է, որ Աստված ստեղծեց ամեն սերմ տվող խոտ։ Թեև դա օրինական է, չեմ կարծում, որ դա ճիշտ է։ Որտեղ է նա հիմա։ Ինչ որտեղ է գնացել, ես տվեցի նրան իմ բեռնատարը։ Նա ամեն րոպե կարող է վերադառնալ։ Թեդ, լսիր, Թեդ։ Ինչ ես անում։ Ես ճանապարհին եմ։ Դու ունես վարորդական վկայական։ Վարորդական վկայական, իսկ դու չունես։ Ես ունեմ ձկնորսի վկայական։ Հյուսնի վկայական, բայց այն ժամկետն անց է։ Իսկ գրանցում։ Ես հիմա կգամ։ Ինչպես է Թեդի վիճակը։ Որոշ մտահոգություններ ունեմ։ Ես սկսեցի կարդալ իսկական Աստվածաշունչը, ոչ թե նրա տված թարգմանությունը։ Նա սկսում է նոր մարդ դառնալ եւ կորցնել իր կյանքը, ինչի մասին զգուշացնում էի նրան։
Ես հասկացա, որ ստանում էի մասնակի տեղեկություն, ոչ թե ամբողջը։ Այս Հիսուսը բժշկում էր բոլոր հիվանդներին եւ կույրերին։ Այս Հիսուսը քայլում էր ջրի վրայով։ Ես հասկացա, որ եթե ինչ-որ բան բարի է թվում, դեռ չի նշանակում, որ դա Հիսուսն է։ Կարդալով նրա խոսքերը կարող եմ վստահաբար ասել, որ ես ազատ եմ։ Դրանք հրաշալի են։ Հուսով եմ դա կօգնի նրան, մաղթում եմ նրան լավագույնը, համոզված չեմ, որ այդպես կլինի, բայց գիտեք, հուսով եմ դա կօգնի նրան։ Դժվար է շնչել այս ամենով։ Սա լավ չի նստում ինձ վրա։ Այս մորուքը շատ մեծ է։ Հետաքրքրական է, այնպես չէ, իսկապես որ սա շատ բան է բացահայտում։ Եվ ես ուզում եմ հարցնել, ուզում եմ մի քանի հարց տալ։ Եվ եկեք մի պահ լրջորեն մտածենք դրանց մասին։ Արդյոք մենք այսպես ենք վարվել, չազդարարելով նոր կտակարանի ամբողջական ուղերձը։ Այլ կերպ ասած, արդյոք մենք ընտրել ենք այն խոսքերը, որոնք մեզ դուր են գալիս, եւ անտեսել ենք այն խոսքերը, որոնք միգուցե կոչ են անում մեզ աստվածապաշտ կյանք վարել։ Մի պահ մտածեք այս մասին, միթե մենք կարող ենք կենտրոնանալ միայն Հիսուսի այն խոսքերի վրա, որոնք չեն հանդիմանում մեր հասարակության մեջ ընդունված այլասերությունները։ Միթե մենք կարող ենք ստեղծել այնպիսի Հիսուսի, ով չի հանդիմանում մեր մշակույթի չար ճանապարհները։ Միթե մենք կարող ենք անտեսել այն, ինչը նա ատում է, եւ քարոզել միայն հասարակության կողմից ընդունված բաներ։ Արդյոք մենք անտեսում ենք նոր կտակարանի խնդրահարույց հատվածները եւ միթե մենք կարող ենք լայնացնել դեպի կյանք տանող ճանապարհը եւ դուռը։ Միթե մենք կարող ենք հավատալ, որ պարզապես ապաշխարության աղոտ կրկնելով մարդը ինքնաբերաբար փրկվում է։ Հնարավոր է, որ մենք ստեղծել ենք կեղծված Հիսուսի, որը տարբերվում է նոր կտակարանում հայտնված Հիսուսից։ Պողոսը մի պնդում է անում, որը մենք կարծում եմ չպետք է անտեսենք։ Այն շատ կարևոր է։ Նա ասում է. Այսօր ես հայտարարում եմ, որ հավատարիմ եմ եղել։ Եթե ինչ-որ մեկը հավիտենական մահ կրի, դա իմ մեղավորությունը չէ, որովհետև ես չվարանեցի ազդարարելուց այն ամենը, ինչ Աստված ուզում է, որ դուք իմանաք։ Պողոսն ասաց, եթե ինչ-որ մեկը հավիտենական մահ կրի, դա իմ մեղավորությունը չէ։ Կարող ենք կրկնել Պողոսի խոսքերը։ Ինչու նա այդպես ասաց։ Ես կկարդամ այս խոսքը ընդլայնված թարգմանությունից։ Պողոսն ասաց. Ես երբեք չեմ վարանել, ետ չեմ կանգնել, ես չեմ թերացել Աստծո ամբողջական նպատակը, ծրագիրը եւ խորհուրդը ձեզ հայտնելուց։ Նա ասաց. Ես անմեղ եմ, եթե ձեզնից որևէ մեկը հավիտենական մահ կրի, քանի որ ես քարոզել եմ ձեզ Աստծո ամբողջ խորհուրդը։ Ես ուզում եմ, որ մտածենք, արդյոք մենք գտել ենք այնպիսի ուսմունքներ նոր կտակարանում, որոնք մեզ դուր են գալիս։ Այդպես կարող է լինել։ Որոնք գործում են նույնիսկ եթե մենք շնության մեջ ենք այս աշխարհի հետ, ինչպես գրում է Հակոբոսը, բայց մենք դեռ կրակոտ քրիստոնյա ենք համարվում։ Քրիստոնեությունը ավելին է, քան ինչ-որ խմբի մաս լինելը եւ Հիսուսին Տեր դավանելը։ Քանի որ նրանք ասացին, նա Յահվեհն է, ով ազատեց մեզ Եգիպտոսից։ Նրանք դրական դավանություն արեցին, նրանք չասացին Ռան, դա եգիպտական Աստծո անուն է։ Նրանք չասացին ահա Ռան, որն ազատեց մեզ Եգիպտոսից։ Նրանք ասացին Յահվեհը, ոչ թե Բահաղը, Աստարոթը, այլ Յահվեհը։ Մենք ասում ենք Հիսուսը փրկեց ինձ, բայց արդյոք խոսքը Աստծո աջ կողմը նստած Հիսուսի մասին է, թե կեղծված Հիսուսի, որը տալիս է մեզ այն, ինչ ուզում ենք։ Մենք կարող ենք համառորեն հակառակվել Աստծո կամքին, քանի որ կեղծված Հիսուսն ասում է։ Դա խնդիր չէ։ Մենք կարող ենք ցանկանալ այն, ինչից Աստված պատվիրում է հեռու մնալ, քանի որ կեղծված Հիսուսը դեմ չէ դրան։ Ես կարող եմ ստել իմ հարկերի վերաբերյալ, քանի որ իմ կեղծ Հիսուսը հասկանում է դա։ Նա ուզում է, որ ես բարգավաճեմ։ Ես կարող եմ ամուսնալուծվել կնոջիցս առանց պատճառի, քանի որ ինձ դուր է գալիս մի երիտասարդ աղջիկ եւ ամուսնանալ նրա հետ, քանի որ կեղծված Հիսուսը ուզում է, որ ես երջանիկ լինեմ։ Այո, Հիսուսը կամենում է, որ երջանիկ լինեմ, բայց ոչ իր խոսքին անհնազանդ լինելու հաշվին։ Դուք գիտեք, որ նոր կտակարանում կա ավելի քան 500 պատվիրան։ Դուք գիտեք, որ ըստ Պողոսի թլփատությունը ոչինչ է եւ անթլփատությունը ոչինչ, այլ Աստծո պատվիրանները պահելը։ Սա գրում է Պողոսը, ով հայտնություն ստացավ այն շնորհքի մասին, որը բոլորս քարոզում եւ սովորեցնում ենք։ Նա խոսում է պատվիրանները պահելու մասին։ Նոր կտակարանում կա ավելի քան 500 պատվիրան կապված մեր վարքի հետ, բայց մենք կարող ենք ստեղծել այնպիսի Հիսուսի, ով պատվիրում է անտեսել դրանց կեսը։
Եվ դա կռապաշտություն է։ Մենք ստեղծել ենք այնպիսի Հիսուսի, ով տալիս է մեզ այն, ինչ ուզում ենք, եւ սա կռապաշտության ամենախաբուսիկ ձևն է աշխարհում։ Քանի որ կուրք շինող մարդը գիտի, որ այդ կուրքը չի ստեղծել իրեն։ Բայց նա, ով ստեղծել է կեղծված Հիսուսի, կեղծ Հիսուսի կուրք, ունի կեղծ վստահություն։ Նա ասում է. Ես ստեղծել եմ իմ Հիսուսին այնպես, ինչպես ուզում եմ, քանի որ ես չեմ տեսնում նրան եւ չեմ լսում նրան իմ ականջներով, եւ կդարձնեմ նրան ինչպիսին որ ուզում եմ, եւ կապրեմ ինչպես որ ուզում եմ։ Այդ դեպքում ես շնացող եմ դառնում եւ դարձնում եմ ինձ Աստծո թշնամին։ Ես գիտեմ, որ սա խիստ է, սակայն մտորեք այս խոսքերի շուրջ, կհանդիպենք հաջորդ դասին։